Ես ինձ երեխան եմ, ես պետք է ցինի դաշե 1000 դրամ ծնեմ։ Ոչ մի օգնություն, ոչ նպաստ եմ ստացել Փարք Աստծո համար։ Մեծ իրանք եմ մասնակցում ես շարժման։ Ո՞նց այնա կլինի։ Ես ոչ կարող եմ 5-ը համ 5 երիտասարդների համար։ Համ լույսի վարձը էլի կտամ, բայց ինչի տամ ինքը ջիվ քշի։ Հիմնականում պատասխանատվությունը իհարկե կառավարության է։ Ժողովը իրավունքներ եւ հնարավորություններ անհիմն համարելու հետին ներկայացրած հայտը եւ չեն ելնելու եւ ոչ թե մասամբ հետ։ Դե վերջո 40% բարձրացման հայտի դիմաց ընդամենը 16.7% է համարված, բայց միևնույն ժամանակ այնուամենայնիվ բավարարված է։ Դա եւ եթե դիտարկում ենք իրավական տեսանկյունից, անհիմնության հիմքերը կոռուպցիոն քայլեր նկատել եք թե հեցի թե կառավարության գործունեության մեջ։ Դե եթե կառավարությունը բավարարում է այդ հայտը, կամ այդ գործունեությունը, այսքան գործած շաշակի երկրային կառավարությունը, դա չնա փաստեր։ Ես ունեմ փաստեր կառավարման հենց հեցի կառավարման մեխանիզմների եւ չարաշահումների, հետեւից անհնար է 20,000 դոլար արժեվության մեքենան 1 տարվա կտրվածքով 120,000 դոլարով բարձրանա։ Դե այս ալիքը մի օր պիտի բարձրանա, դա սպասվում էր, որովհետև այս կառավարությունը չէր կարող այսքան երկար տևական կեղեքեր մեր երկրի հասարակության։ Հիմա արդեն սա վերջին խազնել, որպեսզի հասարակությունը ամբողջ տանա, որովհետև արդեն կառավարությունը մտավ հասարակության գրպանը եւ մարդիկ չեն կարողանում այլևս դիմանալ, ու սա շատ լավ ըստ իս առիթ է, որպեսզի հասարակությունը իր բողոքի ձայնը բարձրացնի եւ վերջո դիմադրի այդ կեղեքման գործընթացին, որը սկսվել է շատ վաղուց։ Եվ կարծում եմ, որ մեր հասարակությունը, մեր երիտասարդությունը լինելով այսքան գիտակից, հաղթելու է, ես վստահ եմ, ես զգում եմ դա, որովհետև շատ վիճակական է, եւ հույս ունեմ, որ այլևս Հայաստանի Հանրապետության քաղաքացիները իրենց իրավունքները չեն զիջելու ոչ մի կեղեքիչի, ոչ մի թալանչի։ Հեցի մեղավորությունը այստեղ կար չարաշահումների բանի մասն է խոսում անարդյունավետ կառավարման։ Իդեպ հեցի մեղավորության մասին, առհասարակ չնայած որ այս բողոքի ալիքը դեռևս չի ձևակերպել իր վերջնական պահանջները, այսինքն պահանջը ընդհանուր է, թանկացման դեմ է, բայց ես կարծում եմ, որ հանրությունը կներկայացնի շատ կոնկրետ պահանջներ հեցի մեղավորությունը, կա բնականաբար, եւ պետք է միջազգային աուդիտ պահանջենք մենք, որպեսզի չարաշահումները բացահայտեն եւ թալանչիները բացահայտեն եւ պատասխանատվության ենթարկվեն քրեական։ Ես անձամբ ես կողմնակից եմ եւ շատերն են կողմնակից, եւ մենք պահանջում ենք, որպեսզի հետ չէ ազգայնացվեն, այսինքն հասարակությունը
ինքը պիտի տնորինի իր բոլոր ռեսուրսները, իր բոլոր պաշարները։ Մի խոսքով հեծելի ազգայնացում, միջազգային ալդիտի պահանջ և հրեական գործի հարություն մեղավորներին բացահայտելու և պատժելու։